Tesek, Zsorzse, nekik mirkuban ardzanak ránk, eto asztink, nerent hincs unek ez pain. Ezt ütszen szadevoros manuzsov, paon levon kocserene, numiniszk mekerope, avel, anazat ütszen mesgőt nevel csikarok. Ezken szadevorosuma jelentetruma, hol paon kocserene anhapak petke azat arcakvi. Nerka pain meg gettunk meg kerekatorokan himnarkum, lucvunk meg, narkumen technikakan harcere. Ezt a ütszán szadei vorosman uzsov, hapanman miջոցը ez pajedrության արդեն համարումը վերացված. Այսքան այնպես չի, որ անհրաժեշտ է դատախազի որոշումը առանձին հապանման միջոցը վերացնելու վերաբերյալ, որտով սադեի որոշումը դրա մասով հստակ է. Անազատության մեջ պահվել չի կարող, ինչը ենթադրում է հապանման միջոցի ապրիորի վերացում. Սադեի որոշման ուժով նաև հստակ նշված է, որ այդ որոշումը պարտադիր է բոլոր պետական մարմինների համար, այդ թվում նաև քրեակատորական հիմնարկի։ Հետևաբար զուտ ֆորմալ իրավաբանական իմաստով այս հարցին մոտենալ պետք չի, սպասել դատախազի որոշում, որպեսզի դատախազի որոշման հիմա վրա նոր Լևոն Քոչարյանը ազատ արձակվի։ Հետևաբար քրեակատարական հիմնարկը պետք է նաև որպես այլ պետական մարմին, որը ևս պետք է կատարի ՍԴ-ի որոշումը, այդ գործողությունները ինքնուրույն կատարի, սակայն արկա է արդեն մեկ նախադեպ, դուք կհիշեք նաև ներկապային ԱԺ-ի պատգամավոր Սարգսյան Արտուրի, Մխիթար Զաքարյանի նախկին ԱԺ-ի պատգամավորի մասով, որ ՍԴ-ի որոշումը նույնպես եղավ, ֆորմալ առումով սպասել են դատախազի, այսպես ասած, գերության որոշմանը, որպեսզի զուտ ձևական տեսանկյունից ընդհանրակարգը պահպանվի և նրանք ազատ արձակվեն։ Սա նույն տրամաբանությամբ է գնում այս հանգամանքը, հետևաբար մենք ստիպված ենք, չնայած որ դա իրավաչափ չի, բայց ստիպված ենք ներկապային սպասել դատախազի գերությանը, դատախազի որոշմանը, խափանման միջոցի վերացման վերաբերյալ իգիտություն հայտնելու տեղեկատվության տեսանկյունից քրեակատարողական հիմնարկի, որպեսզի Լևոն Քոչարյանը դուրս գա։ Պետք է լինեմ ձեր հետ ազնիվ, ես դժվար եմ պատկերացնում, թե ինչպես այդ որոշումը կամ այդ գրությունը կազմում արդեն մոտավորապես 2 ժամից ավել, որտեվ երբ որ պարոն Քոչարյանը մանդատը ստացավ, ըստ էության պարոն Արամ Վարդևանյանը ներկա եղել նիստին և համապատասխան վկայականը տրվել է, եթե չեմ սխալվում, պարոն Վարդևանյանը համապատասխան այդ մանդատի վերաբերյալ փաստաթուղթը, ինչպես նաև խափանման միջոցը վերացնելու վերաբերյալ միջնորդությունը, գլխավոր դատախազությունը էլեկտրոնային կարգով միջնորդությունը ուղարկել է 16:45, եթե չեմ սխալվում։ Այսինքն կարող են կարծանագրել, որ ըստ էության արդեն անցել է 2 ժամ, կրկնում եմ, դժվար եմ պատկերացնում, թե ինչպես կարելի է որոշումը 2 ժամ կազմել։ Սենց պատասխանեմ, իրանք չեն կարող դա չանել։ Կան գծեր, ներողություն եմ խնդրում, կան գծեր, որ պարզապես չի կարելի անցնել, ոչ միայն չի կարելի, նաև չեն էլ կարող անցնել։ Տվյալ պարագայում իրանք այդ որոշումը, այդ գրությունը չեն կարող չկազմել, չեն կարող չուղարկել։ Հետևաբար այստեղ ինչ-որ ֆորմալ առումով ձգձգումներ է գնում։ Ինչ առումով։ Սա պարզապես լիազորությունների չարաշահում կարադիտվի, ըստ էության հետևանքն է կա, մարդը գտնվում է անազատության մեջ, սակայն պետք է գտնվի ազատության մեջ։ Հետևանքը ակնառու է, հետևաբար այստեղ միանշանակ բոլորը պատասխանատվության ենթակա են լիազորությունների չարաշահման տեսանկյունից։ Հետևաբար ես բացառում եմ նման իրավիճակ, ուղղակի ներկապային ունենք որոշակի ֆորմալ առումով ինչ-որ ձգձգումներ, ինչը մեղմ ասած արժանի մոտեցում չեմ համարում։ Մոտ 20 րոպեից աշխատանքային օրը ավարտվում է, դա պայմանավորված է դատախազության աշխատանքային գրաֆիկով։ Այսինքն ձեր ասածը այնպես ընկալեմ, որ եթե աշխատանքային ժամը ավարտվել է, չեն կարող։ Լևոն Քոչարյանը ներկապային անօրինական գտնվում է անազատության մեջ։ Ճիշտ է, մինչ այդ էլ է միշտ գտնվել անօրինական անազատության մեջ, բայց եթե սույն հարցին նայենք այս խնդրո առարկա տեսանկյունից, ապա աշխատանքային ժամով պայմանավորված որևէ խոչընդոտ պարզապես չի կարող լինել։ Կլիակ, իսկ դատախազությունը արդեն կարող է մտնել խորհրդարան և պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու գործընթաց սկսել, թե ոչ։ Տեսեք, տեսականորեն դատախազությունը այդ գործառույթը ունի, բայց քրեական դատավարության օրս գրքի, եթե չեմ սխալվում, 121 կամ 122 հոդվածը ինչի ասում, որ մեղադրյալը նույն գործով կարող է կրկին կալանավորվել միայն այն դեպքում, եթե առկա է նոր էական հանգամանք, որը մինչ այդ հայտնի չի եղել և օբյեկտիվորեն հայտնի չէր կարող լինել։ Հետևաբար տվյալ պարագայում որևէ նոր էական հանգամանքի մասին խոսք չի կարող գնալ, հետևաբար գլխավոր դատախազը կիրառական իմաստով որևէ հնարավորություն օբյեկտիվորեն չի կարող ունենալ մտնել ազգային ժողով անձեռնմխելիությունը հաղթարելու և կալանքը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդություն ներկայացնելու թույլտվություն ստանալու համար։ Ֆիքսենք շատ հստակ,
նորեական հանգամանք չկա։ Ես նույնիսկ որպես նախադեպ օրինակը կբերեմ։ Դուք հիշում եք նույնը Սարգսյան Արտուրի մասով տեղի ունեցավ, Արմեն Չարչյանի մասով տեղի ունեցավ եւ Մխիթար Զաքարյանի։ Այն դեպքում, երբ որ վերջինները ՍԴ որոշման ուժով, իրավունքի ուժով ազատ արձակվեցին, գլխավոր դատախազ այդ ժամանակ Արտուր Դավթյանը նոր միջնորդությամբ ազգային ժողով մտնելու եւ անձեռնամխելությունը հաղթարելու վերաբերյալ պահանջով չմտավ, քանի որ չուներ նոր էական հանգամանք։ Սա նույն տիպիկ իրավիճակն է։ Տվյալ պարագայում ոչ մի նոր էական հանգամանք չկա, որը որ գլխավոր դատախազին նախկինում հայտնի չի եղել եւ չէր կարող լինել, որով պայմանավորված նա կարող է նման միջնորդագրով դիմել ազգային ժողով։ Պարոն Ալեքսանյան, Լևոն Քոչյանը ձեզ հետ կիսվել է, ինչու հանկարծ հիմա որոշեց վերցնել պատգամավորական մանդատը։ Կա կարծիք, որ զուտ կալանքից խուսափելու համար է դա։ Նման բան չի կարող լինել, նման կարծիքները ու դատողությունները արժանի չեմ համարում։ Պարզապես այնպես է ստացվել, որ ըստ հերթականությամբ Լևոն Քոչարյանը հասել է հերթը Լևոն Քոչարյանին, եւ Լևոն Քոչարյանը նաեւ ժամանակին լինելով նախընտրական ցուցակում, պատրաստական լինելով նաեւ այդ կերպ ծառայել հասարակությանը եւ իր ժողովրդին, հետեւաբար վերջինիս տրամաբանությունը այդ մասով որևէ կերպ չի փոխվել։ Ճիշտ է, բազմաթիվ այլ քաղաքական գործիչներ հրաժարվելով մանդատից չի նշանակում, որ իրենք են հրաժարվել այդ առաքելությունից ծառայել հասարակությանը, սակայն այդ պայքարը վերջիններս, եթե չեմ սխալվում, նաեւ իրենց հայտարարությամբ նշել են, որ տեսնում են նաև այլ հարտակներում, այլ ֆորմատով։ Պարոն Քոչարյանը ոչ միայն այդ հարտակում, նաև այս հարտակում է տեսնում իր առաքելության կատարումը, հետևաբար այստեղ խոսել, որ մանդատը վերցվում է զուտ նրա համար, որպեսզի ազատության իրավունքը, այսպես ասած,